Ողջույն։ Առավոտյան, երբ դեռ մտածում էի թե թեմաներից որ մեկը ընտրեմ այսօրվա թողարկման համար, ուղիղ եթերով կատարվեց այս, չգիտեմ ինչը, վստահ եմ դիտել եք։ Մի անգամ էլ դիտենք։ Կարողացել եմ սատկացնել, դուք եք կզեք, որ թախել եք, Ռոբը, մի րոպե, արի մի րոպե մի կրա, Ռոբը Սերջը և մյուսները, ովքեր մեր երեխեքին են լքել են, Ռոբիներ են կզացնելու, Սերջիներ են կզացնելու, կարողացնել են կզացնելու, Գագոյին են, մի լավ բան անեի, ես Ղարաբաղի ակցենտով, որ մասկետով, մի րոպե լսի, մի րոպե, սպասեք, ասում եմ, Ռոբիտ կզացնելու եմ, չոքացնելու եմ, սատկացնելու եմ, կարողացնել եմ կզացնելու եմ, սատկացնելու եմ, չոքացնելու եմ, ողորմելի դուք եք, ու ասում եմ, ինչ էի կանում, երկիր ենք սարքում, պետքին ենք սարքում, դուք եք կանդել, Ղարաբաղով թարանել եք, և ես ասում եմ, ենք Ղարաբաղի ակցենտով մասկավորվածները, որ բան են տարածում վիդեոն, դուք թախած լակոտներ եք, հանեք ձեր մասկեց այս տահակներ։ Ժորժան, կարիք կա բացատրելու, հիմնավորելու, թե ում պետք է չընտրել։ Այստեղ վերլուծելու բան կա, թե ամեն ինչ հասկանալի է։ Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչյանը քարոզարշավում հայտարարեց, որ պետք է վարչապետի թեկնածուները փսիխոյի թեստ հանձնեն։ Լուրջ հետազոտվեն, որովհետև չի կարող վարորդականի համար պահանջեն ստուգել հոգեկան հավասարակշռությունը, իսկ պետության ղեկի համար ոչ։ Փաշինյանը բազմից սարել է քայլեր, որ առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ անհրաժեշտություն է առաջացել երկրի ղեկավարի հոգեկանի թեստ հանձնելու։ Կարող ենք ասել, որ այսօր Փաշինյանը տապալեց փսիխոյի քննությունը։ Թեստը դրական արդյունք ցույց տվեց։ Քաղաքացիների հետ Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր հանդիպում ավելի շատ հիշեցնում է հոգեբուժական կլինիկա։ Պարզ քննադատությունը վերածվում է անհավասարակշիռ գորգորոցի, ջղաձգումների։ Այս պատկերը տագնապեցնող է, թե քաղաքականապես, թե հոգեբանորեն տագնապացնող է, որովհետև երկրի ղեկավարի մոտ հոգեկան անադեկվատություն է նկատվում, անզեն աչքով։ Քաղաքականապես վատ է, որովհետև սա երկրի ղեկավարն է, այս մարդը երկրի ղեկավարողն է։ Եթե մեր երկրում ամեն կառույց իր տեղում լիներ, կասենք ջանդամ Թոմի հոգին էլ անադեկվատ լինի, մեղմ բառ եմ ասում, իրավիճակի ավելի դիպուկ բնորոշում կա, բայց եթերային չէ։ Բայց մեր երկրում անադեկվատ է մեկը, որ այդ բոլոր կառույցների փոխարեն է հանդես գալիս ինքը։ Այդ մարդը հոգեբանական կոլապսի մեջ է։ Միայն ես չեմ այդպես կարծում։ Մի հասարակ քաղաքացի կարողանում է հունից հանել պետության ղեկավարի, բայց այդպիսի քաղաքացիները ախր Հայաստանում 3 միլիոն են, երկրից դուրս մի քանի անգամ ավելի։ Լավ, իսկ այդ կինը եկեք հասկանանք, ինչն է սխալ ասում։ Մարդամեկը գնացել է Երևանի Արաբքիթ համայնք, քարոզարշավի։ Համայնքի բնակիչներից մեկը, ում եղբայրը Նիկոլի բերած ու պարտված պատերազմում անհետ կորել է, նայում է աչքերի մեջ ու ասում. «Դուք գողացել եք իմ հայրենիքը, շարունակում եք գողանալ իմ հայրենիքը, մի ամբողջ երիտասարդ սերունդ եք ոչնչացրել, գողացել եք իմ եղբորը, իմ ուրախությունը»։ Կինը, որ բժիշկ է, կյանքեր է փրկում, երեխաներ է լույս աշխարհ բերում, հանդիպել է 5000 կյանք կորստի տարածին, այս բոլոր աղետների պատճառին, բա ինչ պետք է ասի։ Բերել է պատերազմ, պարտվել է, զոհ է տվել, բռնագաղթ է կազմակերպել, հարցնում են ինչի արեցիր, ասում է մեր ինքնիշխանությունը, ինչ ինքնիշխանություն։ Քաղաքացին հարցնում է իմ տունը ինչ կապ ուներ քո ինքնիշխանության հետ, որ հանձնեցիր, իմ որդին ինչով էր խանգարում քո խաղաղությանը, որ զոհեցիր։ Փաշինյանին մեղադրողները, դավաճան ասողները չեն հայտնում իրենց սուբյեկտիվ կարծիքը, դա հայ ժողովրդի ու ոչ միայն հայ ժողովրդի հստակ դիրքորոշումն է։ Մարդկանց երկրի անվտանգության երաշխավորներ, զոհեց, հանձնեց, ինչ ուզեն կարող են ասել ու ճիշտ կանեն։ Կալանավոր ես, հիստերիկանաս, թռնես երկինք, իջնես գետին, քո թիմի ճակատին փորագրված է։ Այդ կինը եղբայր է անհետ կորցրել, քո մեղքով, պետք է ծնկի գայր նրա առաջ,
անձամբ դու ես մեղավորը։ Պետության ղեկավարի ամենակարևոր հատկանիշներից է սառնասրտությունը։ Ճգնաժամի պահին ժողովուրդը պետք է տեսնի հավասարակշռված, վստահ ղեկավարի, ոչ թե չասեմ ինչ։ Երբ հասարակության հետ շփումները վերածվում են նյարդային պոռթկումների, ուրեմն այդ մարդու համար իշխանությունը հոգեբանական ծանր բեռ է, իր համար անտանելի բեռ է։ Իր արածը էմոցիոնալություն չէ, Ժորժ ջան, դիագնոզ է։ Սա հիստերիայի պատմություն չէ։ Հիստերիաների շարք է մի մարդու, որը տնօրինում է բոլորից ճակատագիրը, բանակը, արտաքին քաղաքականությունը ու ողջ պետապարատը։ Պատկերացնում եք ինչի մեջ ենք։ Այս մարդը ազգային անվտանգության ուղիղ սպառնալիք է։ Հայաստանի Հանրապետության անունից աշխարհի հետ, Ադրբեջանի, Թուրքիայի հետ բանակցում է մի մարդ, որը ակնհայտորեն անհավասարակշիռ, տագնապային վիճակում է։ Այս տեսանյութերը ոչ միայն մենք ենք տեսնում, այլև բոլոր նրանք, ում հետ սեղան են նստում, բանակցային, ժողովուրդ։ Բանակցություններում էլ այս անադեկվատությունը չէ պատճառը, որ Արցախը, որ ընդամենը մի 10 տարի հետո պետք է հասներ անկախության ճանաչման, հանձնվեց։ Այս անադեկվատությունը չէ պատճառը, որ տարածաշրջանի ամենամարտունակ բանակը ջարդվեց։ Այս անադեկվատությունը չէ պատճառը, որ ռազմավարական դաշնակցի փոխարեն հեսա ստանում ենք հակառակորդ գերտերություն։ Այս անադեկվատությունը պատճառով չէ, հենց այսօր թշնամին մեր տարածքում, ու հիմա խոսում է Արևմտյան Ադրբեջանի մասին։ Ժորժ ջան, եթե շարքային մի քաղաքացի դրան կարողանում է հոգեբանական նոկաուտի ենթարկել, պատկերացնում եք, թե ինչպես են փակ դռների հետևում նրա վրա խաղում Ալիևն ու Էրդողանը։ Թշնամու հատուկ ծառայություններն ու ղեկավարները հրաշալի տեսնում են նրա այս հոգեկան տագնապներն ու թուլությունները եւ հեշտությամբ կորզում են այն ամենը, ինչ ուզում են։ Ինքնատիրապետում չունեցող, հիստերիկայի մեջ ընկնող բանակցողը արդեն իսկ պարտված է։ Որովհետև այստեղ կարողանում է հիստերիկանալ, ուղարկել ոստիկանություն, այնտեղ ինքն էլ, իր ԱԱԾ-ն էլ, ոստիկանությունն էլ հարց լուծող չեն, ասում են հիստերիկացար, պրծար, դե պարկի սեղանին։ Այսպես հասանք այնտեղ, որ դա բանակցային սեղանի շուրջ չի այլևս, այլ սեղանի վրա։ Այսօր եւս Հայաստանի ընկած իմիջը պոլով տրվեց։ Բացեք ցանկացած երկրի լրատվական կայքերը, այն երկրները, որ Հայաստանի տեղն էլ չգիտեն, այս ֆոտոն է գլխավոր լուրերում։ Սա մեր պետությունը ղեկավարողն է, սա մեր պետության մեջ որոշումներ կայացնողն է, սա մեր անվտանգության երաշխավորն է, սա մեր իրավունքների երաշխավորն է, ժողովուրդ։ Ժորժ ջան, չեմ խոսում Արցախ հանձնելու, տնտեսական վիճակի, պարտքի, գնաճի, ես 8 տարվա առաջ չարացի մասին չեմ խոսում, խոսում եմ մեկ տեսանյութի մասին։ Այս մարդը պետք է որոշի մեր երեխեքի ճակատագիրը, մեր ապագան։ Ամենավտանգավորն այն է, որ մարդիկ արդեն սովոր են այս պատկերին, այս իրավիճակին, այս ջղացիկ ելույթ արձագանքներին, մեմեր են սարքում, ձեռք են առնում, հրճվում են, ղժում են, լացելու է ժողովուրդ։ Իմ մեղքը գալիս ենք մենք։ Իմ սիրտը մռմռում է մեզ վրա, ես մեզ խղճում եմ, ես իմ տան աղբը չեմ վստահի, որ նա տանի թափի, որովհետև մինչև աղբաման հասնելը կարող է թափել փողոցներում, հարևանի ավտոմեքենայի վրա, տեղ չի հասցնի հաստատ, բայց նրան 680,000 հոգի վստահել է երկիր։ Կարճ ասած։ Ժորժ ջան, հիմա ԿՊ-ն մեզ առաջարկում է հունիսի 7-ին ընտրել այս էկրանի մարդուն։ Սա իրական դեպքն է, պլակատի ֆոտոշոփով նկարը չէ։ Հիմա յուրաքանչյուր ընտրող, մտնելով քվեախցիկ, պետք է իրեն տա ամենագլխավոր հարցը. սրան եմ նորից ձայն տալու, որ ինչ լինի, սրան եմ վստահելու մեր պետության ղեկը եւս 5 տարի։ Սրան ընտրելը նույն է, թե մանդատ տալ հավերժ ցնցումների, հավերժական ներքին թշնամանքի ու կորուստների։ Հունիսի 7-ին այս հիստերիային պետք է վերջ տալ քվեատուփերի մոտ։ Այսօրվա դեպքը այն դեպքերից է, որ իրոք իրավիճակը շատ ավելի է փոխում։ Հայաստանին այսօր, քան երբևէ, պետք է սառնասիրտ, հաստատակամ, ուժեղ եւ հավասարակշռված ղեկավար։